Այս ընտրություններում ամենակարևոր հարցը հետևյալն է. արդյոք Հայաստանի քաղաքացին, Հայաստանի ժողովուրդը տեր կանգնելու է խաղաղությանը, որովհետև մեր այսօր նայում ենք եւ ճանապարհին խոսում ենք, որ տեսեք այսօր համերգներ են տեղի ունենում Հայաստանում, բացօթյա, մարդիկ են մասնակցում, մարզահամերգային համալիրը ժողովուրդ ջան, որ տասնյակ տարիներով դատարկ մնացել է մարզահամերգային համալիրը։ Այսօր մարզահամերգային համալիրում տեղ օր գտնելը շատ հեշտ չի։ Անդադ համերգա, միջոցառում է։ Հիմա հրապարակներում են անդադ համերգա, անդադ միջոցառում, որովհետև Հայաստանում ուրախության մթնոլորտ է ձևավորվել, եւ դա առաջին հերթին խաղաղության շնորհիվ է, ժողովուրդ ջան։ Խաղաղության շնորհիվ եւ խաղաղությունը 9 ամսական մեր խաղաղությունը ես 9 ամսական երեխայի հետ եմ համեմատում, որտեղ 9 ամսական երեխա կա, այդ տան ուրախությունն է, այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է եւ մեր 9 ամսական խաղաղությունն էլ մեր ամենակարևոր ներկայությունն է, բայց 9 ամսական խաղաղությունը 9 ամսական երեխայի հետ ունի մի ընդհանրություն։ Եթե իրան չխնամես, չի ապրի։ 9 ամսական երեխան ընտանիքի ամենակարևոր անդամն է, ամենամեծ ուրախությունը, բայց եթե իրան չպահես, ինքը չի ապրի։ Այդպիսին է նաև 9 ամսական խաղաղությունը, դա պատճառը, որ մեր կարգախոսը, հենա տեսեք, ավտոբուսի վրա գրած է, տեր կանգնիր խաղաղությանը, տեր կանգնիր խաղաղությանը։ Էսա պատճառը, որ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ տեր կանգնել խաղաղությանը գործելով հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Բայց շատ կարևոր է հասկանալ, արձանագրել, առերեսվել, թե ինչի քվեարկում 16-ին, որովհետև սա էլ եմ ասում, Ժողովուրդ ջան, սա պաշտոնի եւ աթոռի կռիվ չի, սա պայքար է հանուն պետության, հանուն անկախության, հանուն ապագայի եւ հանուն խաղաղության։ Եվ մենք պետք է արձանագրենք, որ 16-ին քվեարկելը նշանակում է եւ պիտի նշանակի, որ պետությանը տեր ենք, անկախությանը տեր ենք, ապագային տեր ենք, խաղաղությանը տեր ենք։ Բայց շատ կարևոր է նաև, շատ կարևոր է, որ մենք հասկանանք, արձանագրենք, քաղաքացին պետք է իր ուժը հասկանա։ Քաղաքացին պետք է իր ուժի հետ առերեսվի։ Տեսեք, երբ որ ասում ենք պատերազմի եռագլուխ կուսակցություն, ովքեր են այդ մարդիկ։ Ովքեր այդ մարդիկ նրանք են, որ 9 տարի առաջ կարային մտածեին, որ իրանք հզոր են, ամենահզոր են, ամենակարող են, են մեկը ասում էր ես միակ տղա մարդն եմ, են մեկին այն երևակայել էր, որ ինքը ուժեղ է, այսօր ինչա իրանք ժամանակին կարային որոշեին ով բիզնես անի, ով չանի, ով ներմուծի, ով չներմուծի, ով արտահանի, ով չարտահանի, ով ինչ ավտո քշի, ով ինչ ավտո քշելու իրավունք չունի, եւ այլն, եւ այդպես նրանք կարային նույնիսկ որոշեին ով ապրի, ով չապրի։ Այսօր նրանք ոչ մի բան չեն որոշում։ Նրանք 9 տարի առաջ նրանք կարային հավակնեին, որ յուրաքանչյուրի ճակատագիրը կարան որոշեն։ Այսօր իրանք ոչ մի բան չեն որոշում, բայց այսօր դուք որոշում եք իրանք ճակատագիրը։ Դուք եք որոշում իրանք ճակատագիրը։ Էսա պատճառը, որ ես շատ կարևոր եմ համարում, որ քաղաքացին իր ուժին առերեսվի եւ արձանագրի, որ այս բոլոր խաղաղություն, պետություն, անկախություն, ապագա, այս բոլոր թնջուկների, այս պրոբլեմատիկ հարցերի լուծումը, ընտրությունների արդյունքը կախված է մի մարդուց։ Հասկանում եք, այս շատ կարևոր նյուանս է։ Կախված է մի մարդուց, ընդամենը մի մարդուց։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ Եվ այդ մեկ մարդը դու ես։
Եվ այդ մեկ մարդը դու ես, եւ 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 այդ մեկ մարդը դու ես։ Երեխեք դուք չէ, դուք քվեարկության չեք մասնակցում։ 18 տարեկաններից։ Եվ այդ մեկ մարդը դու ես, եւ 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 այդ մեկ մարդը դու ես։ Ով այդ մեկ մարդը թող ձեր բարձրացնի, ձերն եմ ուզում։ Ով այդ մեկ մարդը, ով այդ մեկ մարդը բարձրացրեք ձեր ձեռքերով եւ ահա այս մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ արժանապատիվ պետականատեր ժողովուրդ եւ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Տեսեք ներկա բացակայ ենք անելու, հա։